Սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանի բարձրացրած երեկվա հիստերիայի ֆոնին չեմ հասցրել ձեզ հետ կիսվել մի նորությամբ, ինչ է տեղի ունեցել երեկ։ Հանրային հեռուստաընկերությունը հրաժարվել է եթեր հեռարձակել Հայաստան դաշինքի նախընտրական տեսահոլովակը։ Ինչի մասին էր այդ տեսահոլովակը։ Այն գեներացված էր արհեստական բանականության միջոցով, համապատասխան նշում դրա մասին տեսանյութի վրա կար, և խոսքը այն ապագայի մասին էր, որը մեզ սպասվում է այս իշխանությունների ընտրվելու պարագայում։ ՀՌԱՀ-ը, ինչպես հանրային հեռուստաընկերությանը, այնպես էլ մասնավոր հեռուստաընկերություններին, ուղղակի կամ անուղղակի արգելել է մեր տեսահոլովակի եթեր հեռարձակումը, ինչի իրավունքը պարզապես չուներ։ Արձանագրենք, որ ժողովրդավարության բաստիոնում ՀՌԱՀ-ը զբաղված է ընդդիմադիր ուժերի տեսահոլովակների գրաքննությամբ։ Պարզվում է, հանրային հեռուստաընկերությունը մեր տեսահոլովակի մեջ գտել է այնպիսի տարրեր, որոնք առերևույթ կարող են ունենալ անչափահասների առողջության, մտավոր և ֆիզիկական զարգացման, դաստիարակության վրա հնարավոր բացասական ազդեցություն, որ պատմական իրողություններն են խեղաթյուրվել, մշակութային ժառանգություն և այլն, և այլն։ Սա հանրային հեռուստաընկերության արձագանքն է։ Նախ ևս մեկ անգամ արձանագրում եմ, որ ոչ ՀՌԱՀ-ը, ոչ հանրային հեռուստաընկերությունը իրավունք չունի գրաքննելու քաղաքական ուժի, կլինի քարոզչական, կլինի հակաքարոզչական նյութը։ Եվ ոչ թե խեղաթյուրված են եղել պատմական իրողությունները, դասագրքային ճշմարտությունները, այլ խոսվել է այն ապագայի մասին, որը սպառնում է մեզ այս իշխանությունների վերարտադրության պարագայում։ Անչափահասների առողջությամբ ու դաստիարակությամբ մտահոգվող հանրային հեռուստաընկերությունը նախ պետք է մտահոգվի իշխող քաղաքացիական պայմանագրի քարոզչական տեսանյութերը տեղադրելուց, որոնք ամբողջությամբ ոտից գլուխ զրպարտություն են, սպառնալիք և հերյուրանք։ Բա երկրի ղեկավարի խոսույթը, որի ականատեսն ենք վերջին օրերին, անչափահասների առողջությանը վնաս չի՞։ Անչափահասների և ոչ միայն անչափահասների առողջությանը վնաս է նման երկրի ղեկավար ունենալը և ոչ միայն առողջությանը։ Մենք վստահաբար բողոքարկելու ենք այս ապօրինի որոշումները և նախընտրական քարոզարշավի շրջանակներում շարունակելու ենք մեր քաղաքացիներին ահազանգել, տեղեկացնել, իրազեկել, թե ինչպիսի ապագա է իրենց սպասվում այս իշխանությունների վերարտադրության պարագայում։ Լավ եղեք։